Իշխան Սաղաթելյանի եւ առհասարակ դաշնակների համոզված այս ձգտումները, որ պետք է իրանք հասնեն իշխանափոխության, ուղղակի անլուրջ է։ Անլուրջ է սրա մասին անգամ խոսելը։ Հա, հասկանալի է, որ փորձ է կատարվում քաղաքական հոսանքների վրա լող տալ մինչև 2026 թվականի հերթական խորհրդարանական ընտրությունները, որպեսզի իրենց չափաբաժինը սևնացու գողացող մկան նման վերցնեն ժողովրդից ու սողոսկեն ազգային ժողով։ Հասկանալի է նպատակը, թե ինչի է արվում։ Բայց քաղբանտարկյալներ, երբ որ իրենք ասում են Հայաստանում կան քաղբանտարկյալներ, կներեք, Հայաստանում քաղբանտարկյալներ չկան։ Ուղղակի չկան։ Մարդ, որ ըստ քննչական կոմիտեի եւ իրավապահ համակարգի տարածած հաղորդագրությունների պատրաստվում էր պատերի տակ մարդկանց գյուլել, քեշով այդ մարդկանց դիակն առնել, ընտանիքի անդամներին փողը տալ, գալ իշխանության, մարդկանց ողջ-ողջ ավտոբուսների մեջ այրել, լուրջ քաղբանտարկյալ են, կամ ով է, նախ պիտի քաղաքական միտք արտահայտեն։ Նրանց նկրտումը եղել է քաղաքական իշխանության զավթումը, քաղաքական իշխանության առանձին դեպքերի ֆիզիկական ոչնչացումը։ Գոնե թե դրա մասին խոսել են։